İşkoh Hanrapetakan Kusaktsutyunը verchnakanapes voroshel e vor mayisi 6-in kayanarik khortayanakan entrutyunnerum kusaktsutyan hamamasnakan tsutsakə glkhavorelu e Hayastani nakhagah Hanrapetakani ghekavar Serzh Sarkisyan-ը. Sa pashtonapes em haytavarum bolor nerants hamar ovker vor ayl lurer en tarasem kam ayl bani en spasum kusaktsutyan hamamasnakan tsutsakə glkhavorelu e Serzh Sarkisyan-ը. Inchu voroshvets aypes? Mazek ayl kartik chel egel. Այլ կարծիք չի եղել, որովհետև բնական է, որ կուսակցությունը իրականացնում է նախագահի կուրսը, նախագահի քաղաքականությունը, թե գործադրիմ թեորեզիրում։ Մենք ունենք մեկ առաջնորդ եւ այլ առաջնորդը Սերժ Սարգսյանն է, այլ առաջնորդներ չունենք։ Սա նոր երևույթ չէ, որի ժամանակին գործում վարչապետ է եղել պարոն Սարգսյանը եւ գլխավորել է ցուցակը մինչեւ այդ անհրաժեշտ մարքան եղել գործով վարչապետ գլխավորելը, որը այստեղ խնդիր ես չեմ տեսնում։ Այնտեղ շրջանում է երկրորդ տեղում Տիգրան Սարգսյանի անունը, երրորդ տեղում Սամվել Նիկոյանի անունն է Սերճանարը։ Համագումարից հետո մենք դες կներկայացնենք ամուսնական ցուցակը։ Երբ է համագումարը։ Մարտի 10-ին հաջորդով 1-2 օրերի ընթացքում։ Դիմադիր Հայաստանի կոնգրեսի համամասնական ցուցակն էլ ամենայն հավանականությամբ կգլխավորի Հայաստանի առաջին նախագահը, կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հայաստանի կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանը մեծ զրույցում ասաց, որ թեև ցուցակը դեռ որոշված չէ, բայց դա կոնգրեսի ներսում տիրապետող կարծիքն է։ Ինչ վերաբերում է ցուցակի մյուս հորիզոնականներին, Լևոն Զուրաբյանի տեղեկացանք, որ ներկայում կոնգրեսի անդամ կուսակցությունների միջև ընթանում են ամենօրյա միջկուսակցական խորհրդակցություններ, որի նպատակն է ընդհանուր հայտարարի գալ նախ ցուցակի ձևավորման սկզբունքների, հետո ցուցակի շուրջ։ Ցուցակի մեջ տեղը ընտրելիս պետք է հաշվի առնել 4 տարվա մեջ այդ անհատների կատարված աշխատանքը, նպաստը, ներդրումը շարժման մեջ, ակտիվությունը, հասարակության կողմից ճանաչվածությունը, ընդունելիությունը, առավելություն պետք է տրվի քաղբանտարկյալներին։